Անկեղծ ասած, երբ ես իմացա Գեղան Մանուկյանը որոշել է Երբ իմացա որ Գեղան Մանուկյանը որոշել է հացադուլի նստել, ես առաջին անգամ իմ կյանքում որոշեցի հացադուլի նստած քաղաքացուն հորդորել, որ նա հրաժարվի այդ մտքից։ Փորձեմ բացատրել թե ինչու։ Որովհետև այն ինչի համար նա նստում է հացադուլի, այդ անձը, որի հրաժարականն է նա պահանջում, այդ անձը չունի որևէ խղճի զգացողություն եւ նա դաժան է։ Նա որևէ մարդկային կյանք նրա համար զրոյական նշանակություն ունի եւ նա նույնիսկ հաճույք կստանա, եթե Գեղան Մանուկյանը հյուծվի եւ հասնի մահվան դուռը։ Հիշենք 19 թվականին Դուբարաշինի քրեակատարողական հիմնարկում Մհեր Եղիազարյանի մահը հացադուլից։ Ես համոզված եմ, որ վարչապետի իմացել է նրա հյուծվածության մասին եւ հրահանգել է ոչինչ չանել։ Այս տեսակետից ես ուղղակի եւս մեկ անգամ հորդորում եմ Գեղան Մանուկյանին հրաժարվել այդ մտքից, որովհետեւ նա գործ ունի, մենք բոլորս գործ ունենք մի դաժան անձնավորության հետ, որի համար մարդկային կյանքը զրո է։ Շնորհակալություն։